Այս հողերը տալը, ես չգիտեմ, ոչ մեկը չի խոսում անցած հողերի մասին, հենց որը ուզում են տալիս են։ Արևմտյան Հայաստանը տվան մոռացան, Նախճեւանը տվան մոռացան, Ղարաբաղը տվան մոռացան, հիմա Սյունիքի համար են լրիվ տալով էլ սենց չի լինի։ Էս սենց Բայց վախ, մտահոգություն։ Դե վախ, ասեք թե վախ մեկ, հետո։ Եթե խելք ունենք, պետք է վախ էլ լինի, էլի։ Եթե մարդ Ասեք թե վախ։ ուղեղ ունի, պետք է վախ լինի։ Անասունը որ անասուն է, էլի որ մեկին իր մոտ մորթում ես, ինքը վատ է նայում։ Ոնց կարող է մարդը վատ չլինի։ Մի անգամ այս գործող կառավարություն, իշխանությունը ով է, թող մի անգամ ասեն, ախր մեզ էլ ուզելու բաներ ունեք։ Այն դարերից եկած։ Ով է տալու մերեն կորցրածները, զոռով վերցրածները, ով է տալու։ Էսենց տակ գնա, տակ գնա, տակ գնա։ Անընդհատ միջանցք, միջանցք են ասում Ադրբեջանը ստեղի համար, որ պետք է մեր այս տարածքը միջանցք դառնա։ Դա է մտահատանջում։ Բա քիչ է դա։ Երրորդ համաշխարհայինն է սկսում ոնց որ։ Մի բան չեն մտածում, չեն անում, չեն մտածում ուրիշ բաների մասին։ Դեռ Շիրազը մասից ասելով մեռավ։ Մեղրու համար էլ են խոսում, մարդիկ արդեն Ուրիշ տեղ գործ չկա, էլ ոնց որ վախենում էլ են, չեն էլ վախենում, մտածում են, ստեղ էլ կարող է տան կամ չտան։ Հա։ Ես իմ ախր սա մեր ասելով, վեճը ես ուզեմ, չուզեմ, մենք մեզ հարցնող, մենք մեկը ասեք, հա, իրանք որ չէ չեն տալու կամ հակառակը չի դառնալու։ Ժողովուրդը արդեն այդքան բանը հասկանում են, սա լրիվ 7 տարի է։ Ինչ միջանցք, դու կմոռանան այս միջանցքի մասին, այ քուր ջան, ինչ միջանցք։ Նախճավանը թող բաց անեն, մենք գնանք Երևան գաք։ Մենք գործ չունենք հենց հարերում։ Ես 8 տարի այս ճանապարհով աշխատել եմ։ Շոֆերություն եմ արել։ Ճանապարհը նա էր։ Ոչ թե սա։ Ագե սա ճանապարհ չի, սա մի ժամ ու կես ասում է։ Թող մի քիչ եսին։ Խոսա, խոսա։